Ազատությունը ՄԷ տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Ալիք Սարգսյանն այսօր հաստատել է իր պաշտոնակության մասին լուրը։ Նա հաստատել է, որ նոր ոստիկանապետ է նշանակվելու Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար Վլադիմիր Գասպարյանը։ Ոստիկանապետը նաև վստահություն հայտնեց, որ իրեն փոխարինողն էլ պատահական մարդ չէ։ Ալիք Սարգսյանի խոսքերով իրեն առայժմ առաջարկ չի արվել այլ պաշտոն ստանձնելու վերաբերյալ։ Ինչ էլ առաջարկի Հանրապետության նախագահը, ես քննարկելու ոչինչ չունեմ։ Առանձնապես պաշտոններ չեմ սպասում։ Նախագահը ոնց որոշի, պատրաստ եմ ծառայել։ Էդ իմ կոչումն է։ Ես ուրիշ կոչում այս պահին չունեմ, եզրափակեց Ալիք Սարգսյանը։ Օրակարգը ՄԷ ներկայացնում է Աշուտի միջազգային հիմնադրամի հայաստանյան ներկայացուցիչ Գիերմո Տոլոսան օրակարգին տված բացառիկ հարցազրույցը, որտեղ նա ասել է, որ այս փուլում Աշուտի միջազգային հիմնադրամը համաշխարհային տնտեսության երկրորդ ռեցեսիա չի սպասում։ Նրա խոսքերով ակնկալվում է, որ 2011-ից 2012 թվականներին գլոբալ տնտեսական աճը չափավոր բնույթ կգրի և կպահպանվի 4%-ի մակարդակում։ Անդրադառնալով Հայաստանի տնտեսական վիճակին, Տոլոսան ասել է, որ ուժեղ մակրոտնտեսական քաղաքականության շնորհիվ Հայաստանի տնտեսական աճը կգերազանցի 4%, համապատասխանելով Աշուտի միջազգային հիմնադրամի կողմից տարվա սկզբին ներկայացված կանխատեսումներին։ Թերթեմը գրում է այն մասին, որ Վրաստանի վարչապետ Նիկա Գիլաուրին հայտարարել է, որ նվազագույն կենսաթոշակը $100 հասնելու կառավարության խոստումն ուժի մեջ է մնում։ Գիլաուրին հավելել է, որ կառավարությունը քայլեր է ձեռնարկում սոցիալական խնդիրները լուծելու համար։ Մենք այժմ աշխատում ենք հաջորդ տարվա բյուջեի վրա և 2-3 շաբաթից այն կներկայացնենք խորհրդարանին։ Հասարակությունը կտեսնի, որ լուրջ առաջընթացներ կլինեն, թեկուզ 60 տարեկանից բարձր անձանց ապահովագրության առումով, ասել է Գիլաուրին։ Մեդիամաքսը տեղեկացնում է, որ այսօր Երևանում կներկայացվի թուրքագետ Արտակ Շաքարյանի Արարատի ձայն կողմ ապակովդավորելով Թուրքիան գիրքը։ Այն նախատեսված է Թուրքիան լուսաբանող լրագրողների, արևելագետների, պատմաբանների, ինչպես նաև լայն հասարակության համար։ Գրքի հավելվածում թարգմանաբար ներկայացվում է Հայաստանին վերաբերող հատվածներ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Ահմեդ Դավութոգլուի ռազմավարական խորհրդի մենագրությունից։ Հայնյուզայամի հաղորդմամբ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որոշում է կայացրել Լիբիայի փակոթային տարածքի բացման մասին։ Համար 2016 բանաձևը, որը ենթադրում է Լիբիայում ՆԱՏՕ-ի զորքերի գործողությունների ավարտը, ընդունվեց 15 անդամների կողմից միաձայն։ Հյուսիսատլանտյան դաշինքը պետք է խորհրդաժողով անցկացնի, որի ժամանակ կորոշվի բացել Լիբիայի օդային տարածքը։